զգուշացրել եմ, ժամացույց նայեք, ես արդեն լավ եմ։ Ուր ա գնում իմ տղան։ Երևան։ Էս իմ Ալեքսի լուքը, ասում ենք բարով մաշես, որովհետև տաբատը նոր ա, սպորտային, այսօր գնում ենք Երևան։ Այո, մաշուկով Երևան։ Հա, լավ, բենամ էսխի, էս սենց խաղը դուշ գցել։ Գնա մեր տոպրակն էլ բեր։ Ելինե, ակնոց չունենք։ Ոչինչ, կառնենք։ Կառնենք, հա։ Տենամ որտեղից կառնենք։ Ուրեմն ակնոցը ծովի վաթուշը էդ մնաց, Ալեքսիս ակնոցը ջուրը տարավ թարսի պես, իրա պապայի նվիրած ակնոցն էր, ամենավատը, մեն մենակ էդ էր։ Սիրելիներս, բարի լույս, բարի լույս հարազատներս, բարի լույս բարեկամներս, ոնց եք, ինչպես ա ձեր տրամադրությունը, ես հավաքել, մաքրել, գիտեք, խամչեք, միշտ ասել եմ, նամանավանդ տեղ գնալուց առաջ սաղ մաքրում ես, անում դնում ու գնում քու ճամփեն։ Այսօր տրամադրությունը ճամփորդական, գնալու ենք Երևան։ Ալեքսիս հետ կապված գործեր ունեմ, ասում եմ, չէ, իմ գործերին ոչ սկիզբ կա, ոչ վերջ կա, ոչ մի բան էլ չկա, անընդհատ գործ կա։ Այ էդ տարբերակն ա։ Չգիտես ինչի մի տեսակ սիրտս քաշեց, որ այսօր էլ էս հագնեմ, շատ-շատ դուրս եկավ, բայց դրան զուգահեռ մի հատ կոֆես իջացնեմ, հետո ուզում եմ, այս ինչ ջուր էր, այդտեղ մի բան եմ մոռացել, եղանակ այնքան պարզ ու սիրուն ա, իմ հաջում։ Ներքևի դուռը սաղ փակեմ։ Չէ, դեռ չէ, դեռ չէ, սրտիկս։ Իմ ուշադիր տղեն գնաց մեր տոպրակը բերի։ Վայ ձեր ձենը, վայ ձեր ձենը։ Արի դուռը փակի, բալես։ Մինչևը կոֆես կեփի։ Ես հիշում եմ, որ ստեղերոց անելիք ունեի։ Էն գրիչները այնքան հարմար են, որ հետս տեսնում եմ տանը, շատ հարմար տարբերակ են։ Ու սաղ կիսահատած վիճակում են։ Ալեքսանդր, դուխի չես անում, բալը։ Դե արի, Շանելի ֆրեշն ա։ Ախ, դուսարի։ Մամա, թող դու բան։ Ալեքսիս օծանելիքը, Մարինայիս նվիրածը, վերևն ա, բուգիկիդ կանեց, շորիդ չաներ, որ լաքա չանի։ Դու նայեցիր, ուր ես փչում, դարջո։ Դու ասիր, որ ես վրա փչի։ Տակ։ Ուխայ։ Այ, Ալեքսին ա ացիտալոներ օծանելիք չէր։ Էդ էլ նոր Շունկ ես հիշեցի։ վերցրել եմ, Երեխեք, սա էլ լուսարձին ա, շատ լավն ա։ Սա, չգիտեմ, Շանելի մադմազելն ա, էլի լավն ա, էս երկուսս հատել է։ Մամա, Այդ ամենը գիտես ինչ առնենք։ Ամենավատն ա։ Ինչ հիշացա, որ Կարամ նկարեմ։ Հա։ Դե այն կողմ գնա։ Դու գիտես ինչ անուշատ Դե ա այն գալ։ կողմ գնա։ Սենյակը դուրը թողված, Այն կողմ գնա։ թողված մնա։ Йո, էլ օծանելիք չունեմ։ Ամենավատը դա է։ Հապա։ Պլծան։ Էն էլ թե ոնց պլծան։ Ստեղ ես ռուշը ունեմ, էլի կիսատ։ Ստեղ էլ, ամեն տեղ ունեմ դուխի։ Ստեղ էլ էն թրյուսարձին ունեմ։ Սա ոնց որ լիքոտ ա, բայց որակից գոհ չեմ սրա։ Հոտը շատ, շատ, շատ լավն ա, բայց իրան չարդարացրեց էլի իմ սպասելիքները չարդարացրեց։ Սիրելի հետևորդներ ջան, ինչեմ ես անընդհատ տպավորությունա, որ էսա մեր տուն մարդ ա գալիս։ Այ դա ա հետաքրքիր, էս մի հատ աղբը գցեմ։ Ես այս կոֆեն Դու նայում ես կոֆեն։ Հա, ես նայում եմ։ Դե նայ։ Որ փափի կվերցնեմ։ Հա։ Վայ, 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 կոֆեն։ Էս, էսպես։ Ընդհանրապես, ժողովուրդ, էս օծանելիքը, որ ես գնում եմ, չգիտեմ ինչի նախընտրում եմ դեղին, որ գույնը դեղին լինի։ Սպիտակը մի տեսակ ծովային ա, չէ՞, ծովային էֆեկտ ա։ Իսկ դեղինը, ահա, մե թերայրով կոպետ լացածիր։ Կոֆեն ուշադիր նայ, ես արդեն նայել եմ։ Մարման դեպել ա։ Բայց ես ուզում եմ բարձան։ Ես միշտ սիրում եմ, որ ինքը դեղին լինի, բայց թե վաճառողը նենց դավաղ չի տա, որ ասում ա մեկ-մեկ տար փորձի, որ նա դե գնում ես, իրան էլ եմ ասում, ասում եմ ես դեղին պարֆյումն եմ սիրում, ասում ա սրանց մեջ էլ կա դաղը, հիմա սա Շանելի մադմազելն է։ Չէ, այդքան էլ իմ սրտով չի։ Ես էլ կոնֆետ ուզում եմ, կոնֆետ։ Կոկո Շանելն ա դաղը, օխայ, այ հմի կոֆես եկավ։ Այ հմի կոֆես եկավ։ Այս սումկեն նենց լավ տեղը դնեմ, որ չփափես։ Հա, դուրը տեկել ա սումկետ։ Հա։ Հա, ինչ լավ ա, որ դուրը տեկել ա։ Ապրի Սիլվա ջան։ Ապրի Սիլվա ջան։ Բայց քեռին էլ էր քո առել, չէ՞, դրա Ադիդասը։ Մամ, էն Ադիդաս սումկեն որ պահել էի, կուկլակով չէի պահել։ Հա, լավ էլ հիշիր, ախպեր։ Էն Ադիդասը, որ Սիլվա տոտան բացել Ռուսաստան, Քեռին էր առել, քեռին։ Քեռին էր առել, որ մենք գնացինք։ Եղեք, այսօր վերցնելու եմ այս պայուսակը։ Շորիս այս մասն եմ շատ սիրում։ Դուխի չմոռանաս։ Ու նայեք, սա ինչքան հարմար ա սրա մեջ։ Դնում ես ու վсё։ Ահա։ Ոնց է սանը։ Այս տիպի պայուսակներն էլ եմ ժամանակին շատ-շատ սիրել։ Խոսքի։ Ես երբեք մոդայի հետ չեմ շարժվել։ Մոդայով որ շարժվեի, ինքը 2 տարի առաջ էր թրենդի մեջ, բայց ինձ դուր ա գալիս, իրա տեսքը լրիվ թարմ ա։ Այս կողակնոցներս եմ դնում, էդ էլ իրա միջուկն ա։ Ու վсё։ Ալեքս ջան, դա iPhone-ս բերես, բալա։ iPhone-ը թա։ Բեր գոնե զարյադքի դնենք։ Մինչև դուք գալու պահը։ Այս անաղեստից երբեն ազատվել ա։ Մի հատ ստե նայեք էլի, ինչ արավ իմ տղեն, մինչև ես զարյադքի էի դնում, հյուրասիրեց։ Այ բալա, բայց ինչ ա մաման կոֆեն կոնֆետով ա խմում, ինքը գիտի, թե ես էլ եմ կոֆես կոնֆետով խմում, չէ, չեմ սիրում ես կոֆեն կոնֆետով, որ ճիշտն ասեմ։ Ուրեմն առավոտը ժամը 7-ից տոթ էր այն աստիճանի, որ խեղդվում էի։ Ասի դե մի ժամ էլ ձգեմ, մի ժամ էլ գոնե ձգեմ, քանի որ մաման էլ ա պառկած, մարդ ես էլի չես ուզում խանգարես։ 8-ն էր վեր կացա, տոթ, տոթ, խոնավն էլ տալիս ա, չէ, ստեղի տոթը մի ուրիշ ձևի ա ստացվում։ Իմ վեր կենալու մաման եկել ա, զարմացած, ասում ա, էս ինչ կասեմ, էնքան տոթ ա, շունչս կտրվում ա։ Ասում ա, էդ ա։ Դե, էդ ա, էդ ա։ Այդ հենց բանները։ Հուսամ Երևան շոգ, շոգ հա։ Հա, ցովը տանեմ։ Արի ինձ մի հատ անձեռոցիկ տուր, էլի խնդրում եմ։ Մենակ ոսի Շուշանան։ Հա, բեր։ Անձեռոցիկ։ Տուր տենց բաճկով էլի։ Մի քանի հատ էլ հանեմ։ Սիրում եմ, որ պայուսակումս ունենում եմ։ Այ հմի լավն էր դուխուս հոտը։ Առանց անձեռոցիկի անհնար է։ Թացը չոր իհարկե, ոչ թե մենակ չոր, թացն էլ հետը։ Հիմա սրճենք ու բարի ճանապարհ երգենք, թութակներս կերակրել եմ, ծաղիկներս ջրել եմ, վերևինը, ներքևինը։ Ալեքս, բաժակով ջուր վեկալ, տարեն դռան ծաղիկները ջրի։ Այն երկուսը մեռած։ Որ քունով, քու բաժակն ավելի մեծ է։ Քեզ ինչ ասում են, դու էն արա, ընդհանրապես։ Սրու տար սիրուն ջրի ասում։ Սուրճ խմենք ու արդեն պայմանավորվել եմ այս անգամ մարշրուտկով եմ գնալու ու հենց մեր փռի մոտից էլ նստելու եմ, էլ չեմ գնալու ավտոկայան։ Չէ, չէ, էդ կողքին։ Վերևինը ջրած է։ Չի լսում իմ տղեն ինձ այս պահին, միտքն արդեն Երևան է։ Բերեն մեկն էլ ջրի ցավդ տանը։ Էդ լրիվ մեկին լցրու, ինչքան կա լցրու։ Ինչքան ասել եմ, քիչ-քիչ լցրու, մտածելով ա լցնում։ Ահա։ Այնտեղ հետաքրքիր հանդիպում էլ ունեմ։ Գնա, Ալեքս, մի հատ էլ տար։ Շալվարդ լավն ա, չէ, Ազիզ։ Հա։ Всё, կարևորն էդ է։ Բոթասի հետ ավելի սիրուն կլներ, բայց թե էդ ուզեց, էդ հագավ ջան։ Վերջ, ես խմեցի իմ սուրճը, գիտեմ դուք էլ ձերը։ Շնորհակալ եմ, որ իմ հետ սրճում եք։ Հաճելի ա, լավ ա։ Հավաքվել ենք, 15 րոպե դեռ ժամանակ ունենք։ Մի երկու թեթևի մեջ գործ էլ կա։ Անեմ, թութակներիս ձողը կոտրվել ա։ Երևի իրանք դե որ մեծանում են։ Գնա, Ալեքս։ Ինձ թվում ա դրանից ա կոտրվել։ Ուզում եմ սենց արմատուրի կտորներ էսա նայեմ, տենամ գարաժում կա։ Դնեմ, թող տենց յոլա գնան, ինչ անեմ։ Էն մեկը կոտրվեց, Նիկան ամրացրեց, Նիկայի ամրացրածն էլ ա կոտրվել։ Չէ, չէ, Նիկայի ամրացրածն էլ ա կոտրվել։ Ոտքերսն են ցածավում, անասելի։ Հմի գործս կարևոր էդ ա։ Մի հատ ձող հարմարացնեմ, անլեզու թռչուններ են էլի, մեղքս գալիս ա, որ վաճառողը ինձ ասեց, օրը 3 գթալ, սենց, նենց, նենց, ինչ 3 գթալ, ես լցնում եմ, ու իրանք էլ ուտում են, չգիտեմ, մեղքս գալիս ա, որ սենց, նախ էլ նմա, որ ասենք, նայեք, հմի ես այսօր գնում եմ, դեռ չգիտեմ, վաղը կգամ, թե չէ, ու արդեն ուզում ես, չէ, որ կերը շատ լինի, անլեզու թռչունն էլի, ոնց թողաս բրախլամա վիճակում ու գնաս, չկա նման բան։ Հիմա ձողն էլ տեղադրեմ ու արդեն իրոք բարի ճանապարհ ասեմ ինձ էլ, ձեզ էլ, եթե դուք էլ եք ճանապարհ գնում։ Այս են սիրունը, Անուշ եղանակ ա դրսում։ Բարև ձեզ։ Արի, Ալեքս։ Ու ինչ ենք անում, գնում ենք մարշրուտկեն արդեն, դուրս ա եկել, մենք էլ գնանք, գործեր ունեմ, հրավեր ունենք, միջոցառում կա, շուտ արի, Ալեքս ջան, գնացինք, ասաց Ալեքսիս, Աստված մեզ հետ։ Ահա, եկել ենք, հասել ավտոկայան, հա, իջի։ Հիմա արագ իջնեմ։ Ուրեմն մարշրուտկեն կանգնում ա։ Մեկ էլ տաքսի վարորդները վայրկյանական գալիս են։ Տաքսի պետք չի։ Ասում եմ չի, ասում եմ չի, ասում եմ, որովհետև չեմ ուղարկել։ Գնաց։ Հիմա ուզում եմ տնամ, որքանով որ հիշում եմ, 47-ն էլ էր գնում։ Եթե չէ, 259 կա ու կա։ Ուղղակի դա մի քիչ երկար մարշրուտ ա։ Պետք ա մեկին այնտեղ լինենք։ Շոգ ա։ Ձեր տանը, հենց կբարձրանաք ավտոբուս, կսկսեք մուննաթ գալ։ Ասացի, հեսա կմիացնեմ, դուք նորից ինձ վայրկյան ժամ եք դնում իմ վրա։ Ասացի, հեսա կմիացնեմ, բա մի քիչ անբերեք, մի հատ դուրս գամ ստից։ Արի ձեր ցավը տանեմ, ինչ եք ուզում։ Ոչ մի բան, էն ինչ ավտոբուսը ունի հնարավորություն, ուզում ենք օգտվել։ 100% կօգտվեք, բայց ասեցի համբերեք, պետք չի հատատատալ։ Ռոբոտ չի ստե նստած, ավելի շատ լավ կլներ ռոբոտը լներ մեր տեղը, այնքան պարյատշնի կլներ էս ավտոբուսը, որ էլ ասելու չի։ Էն ով որ կբարձրանար վերև չէր մուտքագրի, գիցներ չէր թողի նստեր։ 150 հոգի չէին լցվի իրար գլուխ տնեին, 30 հոգի մարդամուտքագրի։ Ոլը այդքան չեն ասի, ասեցի, ասեցի հեսա, մի վայրկյան համբերեք, շուտ-շուտ, պտ, արդեն չէ, ես էլ եմ, ձեր նման ստեղ նստած եմ։ Կարատև կռիվ անելուց հետո շարժվեցինք։ Վայ ժողովուրդ, էս ինչ մի հատ փորձանքի մեջ ենք ընկել։ Անպատմելի, անպատմելի։ Ուրեմն նստել ենք դուսուս։ Նստել ենք, վայ շուտ արի, մեծ ջան, այնս ավտոբուս։ Գնում ենք։ Գիտենք, որ կանցիչյանը կա միացրած։ Չէ, ոնց կլինի։ Մի կին խնդրեց, որ միացնի։ Էդ էր, մի պատերազմ, մի հիստերիա, մի քֆուր, մի քաֆար։ Ես իմ էն ինչ էր արավ, էն ինչ էր ասես, էն ինչ հիստերիկ նոպայի մեջ ընկավ, մամա ջան։ Ես արդեն մտածում էի, որ իջնեմ։ Էտա մի կերպ, բարով, խերով, եկանք, հասանք Երազայգի, վախեցած, էս Ալեքսս, մամա ջան, էս ինչ ա կատարվում, մամա ջան, արի իջնենք, վայ մամա ջան, սենց բան ես Երևան տեսած չէի, կես ժամ կանգնել ա կռիվ արել, ու մենք ուշացել ենք համարյա թե մի ժամ։ Վայ, սիրելի բաժանորդներ, էս ինչ էր կատարվում, այդ մամային ասում եմ, մամա, էս ինչ ա կատարվում, ասում Բա, սկսել ա։ Այդ ճանապարհին հանդիպեն ծաղրածուներին։ Եկեք ծափահարենք և այստեղ հրավիրենք ծաղրածու Մատին։ Ծաղրածու Մատին։ Բարձրացրեք ձեռքը, ում եմ հարց տալիս։ Ահա, ջան, երեխեք ջան, միջոցառումը վերջացավ։ Արի Ալեքս ջան, անձրև ա մաղում, Երևան քամի ա, եղանակը քամոտ ա։ Ու սենց գնում ենք, գնում ենք, գնում ենք ու գնում ենք։ Արի սենց սիրուն տեղերով գնանք, Ալեքս։ Այգին մարդաշատ չի, որովհետև վախ բարդ էր, կարոտել էի։ Եկեք մի հատ հոտ քաշենք։ Խայ։ Անուշապուրը։ Գնա։ Գնանք այն սրտիկի մոտով, գնանք։ Ջրերի մեջ մի մտի։ Երևանում կյանքը եռում ա, ինչպես միշտ։ Այ երանի են օրը, որ հիշում ես, Ալեքս, Լալայի հետ ստեղ չայ խմեցինք, ցուրտ, ցուրտ ձմեռվա օր էր, ցուրտ, սառնամանիք։ Գնա, արի, սենց, սենց։ Գնա, գնա, Ալեքս ջան։ Այնտեղ նվեր ունենք, մի խոսքով։ Գնա։ Հիմա իջնենք, հանդիպում ունենք Լիլիս հետ, պիտի հանդիպենք, պարոնս իրա նվերը ձեռին գնում ա։ Սառնա հավեսով ա իմ սրտից ա։ Այս երազս։ Գնա, Ալեքսանդր ջան։ Իջանք ներքև։ Արի։ Արի, Ալեքս։ Օ, այգում սառն էր, ստեղ ոչնչոտ։ Իջնեմ, ուր եմ իջնեմ, Կոմիտաս։ Так, ուրեմն կարանք և 47-ով։ Հատը կտաս մորանս։ Կարանք և 47-ով գնանք։ Ինչ է։ Ուզում եմ հիշեմ, ստեղ էլ անելիք ունեմ, թե չէ։ Սիրում եմ ես այս այգին շատ, շատ, չափից շատ։ Բա երազ բնակելի թաղամասն ինչքան սիրուն ա, Աստված իմ։ Ինչ որ բան ա։ Շատ սիրուն ա։ Այ, սենց բաներ։ Գնացինք դեպի կանգառ։ Հա, արի, ուրեմն ստեղ այգուց իջնում ենք ներքև։ Այս կողմը լավ հավեսով մրգեր են ծախում։ Սենց խոշոր խնդիր թերթեր կար, հետաքրքրեց, գրավեց, մոտեցավ 6300 դրամ մի կիլո դեղձի արժեքը։ Պատկերացնում եք, հիմա Լիլը զանգեց, ասում ա, որ շատ չսպասեք, թույլտվություն եմ վերցրել, պայմանավորվել ենք, որ Կոմիտաս հանդիպենք։ Իջնում ենք Կոմիտաս։ Հետո նոր մասով։ Հա։ Գյումրի, ես էլ եմ ուզում Գյումրի։ Կոմիտասի պողոտայի մեջ։ Սա հիշում ես, կարոտել է Լիլիթին այդ կարծի։ Դա ոնց է ձեռ բռնած։ Բարև ձեզ։ Նայեք, ինձ մոռացել են ու գնում են։ Այս անգամ գնում ենք Արևելյան խոհանոց։ Գնանք էս ուր ենք գնում։ Ես էլ չհոգնեցի։ Էս ջազվ է։ Այստեղ մենք սրճել ենք։ Լիլն ասում է, այս անգամ գնանք ուրիշ տեղ։ Դե որ ասում է, ես էլ գնամ։ Հələ ինչ հավես բան ա սարքած, կամար։ Էս, էսա։ Այս, հա։ Դա ինչ սիրուն ա տարածքը։ Ահա։ Ուր ենք նստում։ Այ, դատարկություն։ Հա։ Ես Սիրուն։ Չէ։ Չէ, սա չէ, կարական վաղը մնարդ եմ։ Դե անջատ։ Չէ, սա Հա, հենց Եկեք համով հաց ուտենք։ Հասավ Երևան։ Հա։ Համով ա։ Հա։ Եկեք համտեսենք լահմաջը, Երախեք, Լիլիթն ասում է, շատ, շատ, շատ համով ա։ Լիմոն ջզմի վրան ա վերցնում։ Եկեք։ Մեծ ա, չէ՞, մեր փռինը տենց չի։ Տենց եմ ճշտում, չսխալվում։ Դե մեզ բարեախորժակ, ձեզ էլ բարեախորժակ։ Ահա, Հանդիպեք շատ շուտ ավտոբուսների մեջ։ Նայեք, ստեղի հաշվի ամանը, ինչ հետաքրքիր ա։ Այս Եկել ենք ջազվեն։ Ժամանակով է մնում, հա, ավելի ժամ ենք տալի, ասենք, մի Հա։ շաբաթով մնում։ Հա։ Ահա մյուս տարի դες մի շաբաթով գամ մնում, նույնիսկ սովոր եմ տեղ։ Հա, ահա։ Շատ լավ տեղ ա իրանց տեղը։ Մերսի շատ։ Մերսի շատ։ Էս ինչ ա սրա անունը։ Մոռացել է։ Էս սախանը, հա։ Ասում ա, спасибо этому дому, пойдём к другому дому։ Եկեք մի կանգ առ քայլենք, էլի։ Շատ համով էր էս կոֆեն։ Հա, ու պեչենի շատ շատ Շնորհակալություն։ Լիլիթը, Լիլիթը։ Սիրելի բաժանորդներ, հիմի գնում ենք կանգ առ, Լիլիթին ճամփու դնենք ու տուրուբերուս նստենք։ Չէ, մամ։ Ալեքսը ասավ իրա մուրազի։ Նստենք վայ բալենի։ Ալեքս, նայ բալենի, բալը բռնած։ Մի հատ խաղանք խաղենք։ Չէ, աս։ Չենք ուշանա, չէ՞ դե։ Չէ։ Ուֆ, այս ինչ լավ ա, որ հով ա։ Լիլիթն են։ Всё։ Այս նկարելը հերիք ա, զրից անելու ժամն ա։ Եկել ենք կանգ առ, անհամբեր պարոնը սպասում ա տրոլեյբուսին։ Լիլիթն էլ մեր հետ։ Մենք անպայման տրոլեյբուս ենք ուզում։ Հա, այս անպայման գտա համբերի։ Չեք ուշանա։ Ես Ալեքսին խոստացել եմ։ Եկել ենք, հասել Մասիվ, անձրև ա մաղում, հիմա այն խանութից մի քաղցր բան վերցնեմ ու գնացինք։ Սիրելի բաժանորդներ, ուզում էի Արի, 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 արի։ Շուտ գնանք, որ հասցնենք։ Արի։ Մտնենք այս խանութ, տեսնենք ինչ ենք վերցնում։ Եղանակը այս են ծամպած, անձրևը մաղում ա, այնպես որ շուտ գնում ենք։ Մտնենք նայենք ինչ կա, մի բան վերցնենք ու գնանք։ Հենց նոր բաներ կա։ Այնտեղ դրսը մութ ա, մենք սենց հովես խմոր ենք անում, եկեք։ Այսենց հավեսով։ Տնական հացը ուրիշ է։ Այնտեղ է Ալան կոֆե ա եփում։ Բա հո չէ, հավեսով։ Ալեքս ջան, լավ անջատի։ Ինչը, հեռախոսը։ Նստիր խմոր։ Հացեր ենք թխել։